Ալի պապարոտի, պապանցի, եվ հիմ մասուրջը սենյակս պեր, առակ! Ելլա, ելլա, պատրաստ է սուրջը! Սնախոս պատան, երվարդի մեզ կապեն ալ պեր, առակ էր է, առակ, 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 ձույլքեզի! Ելլա, ելլա, պատրաստ է մեզ կապեն! Ցած պատալ, նախաճաշ սալ պատրաստ է, շոկոլայ քուրասան, նարինչի ճուր, եվ երկու խաշված հավգիտ. Երկու խաշված հավգիտին է տեսա հոտդոգ անգուզեր? Հոտդոգը թունգեր. Ես բանան մոզ գնախնդրեմ Սումալի. Գարսոն պատալ, կալու ադենը տերտսալ հետը պեր. Նաք ես գարտասի տերտը մահասներու մեջ անուրը շիգա. Նաք շիտա վեր սրջարանի կոծս մեր նադունի մեջի կերի ես կաշխացնեն գորի, ադնամի ա մամայի կազմիկին և երվանդին գեզարայ եմ գոր։ Դալինին նախաճաշը մի մորնար, ճոտուխին գոշիքներն ալ ներգե, պայլեցուր տբրոտ չկացած, հիմա ոտոկարը գուկա։ Պալիլույ սոգիս։ Հոգի թոգին տկներ են, հոգի թոգին է լավ, ամիսները ի վերաս է վիճակը, ուր է իրասված, եպ ավոր մզեզ գերա, ուր է իրասված, ուալավ չեղոր ընգերեքնիլ։ Է հանցավոր ես պատալ, սուտ չի խոսեիր, տեսար պամպասանքի ինչ կնե։ Լակ հասկսանք ես սուտը մեր բոլորին համար խոսեցա, որ ազատին կազմիկեն և երվանտեն, ասկամբադի շատ շատ է, բիդա, ուր է իրասված, երբ գիտուս մեր անս մեգրին, ազակ մի դրլայր մատամ, բանալ ազմ մի դրլայր մեր ջտ բանալ, ուր ես մամա, մի ժան ես ես մամա։ Պավե պատալ, մի լավ, ես կխոսիմ մամայիս։ Համա ոչ, ասե դում պետք ես ես։ Կպավե պատալ, մի լավ, ես կխոսիմ մամայիս։ Հիմա մտիր սուրջս պետ, ավոս իրեն եմ, բաբան ուր է։ Խոհանոսը մեջ լային դագը տեր կնասազ է։ Հիմա սխալմամբ եղեր վրանգ է գոխեմ, ինքն ասխալմամբ գարտնա։ Կոն է գոգնե ինձ իկիշմը։ Հա, արդյոք ինչպես համոզեմ մամաս, որ ները ալ։ Ուր է, ուր է այդ շուշտավորդի պատալ գոչված շունը։ Հանոսն է, սուրջս կեպե, պանը գուզեր։ Ոտկիս տակը միտա աննեմ, սուրջը կլխեն վար միտի տապեմ, շակարին դեղ աղթր են է սուրջիս պես։ Համպերը, մամա համպերը, դերևի շվարեցապ, գիտնալով չներ անանք պաներ, հրշտագը կա, գսիր է կեզի, բայց քորձը շատ է, ամբերից վրանցը կերենք, հանտարդե խոսիք մամ։ Ձոցարս պատալ, հիմա նոսուչ պեպս։ Պատալը շատ զղջացած է իր հրածին համար, մի մորնար որ, մեզի համար հրավ, որ ազատին կերվանտեն և հասմիգեն։ Աման, աման, թունալ իրեն մի մաշպան է, ծոցաս պատալ, ուր մնած սուրջը։ Ելլա, ելլա, գրեն իմ վրան է, աս սուրջը իմ ադարտանուշին է, կու սրջիր կիշվերշ է գեպերեմ։ Ամա, ինչ ունի սոգիս, մեջ կտկծավի։ Ոչ, ոչ, չէ որ մամատ ինձի սազ բատալը սավ, ես ալ սաստա։ Ամը սիրեմ իմ կոմիկ բատալը, կամամը, ասանք, կարնուղի պես սիրտ ունեցողին է, ինչպես կրնաս կեշ պանվիլը, յավրիգ է, լոխում, ուզում, ամը չգայարը։ Չմը, յալլա, սիրունիտ գայնանաս, պարդոլս է, սերկը սամպուր է, այս անգամ ներեմ կե։ Նուրի, որ մնան ինձի թիր գտնստեցում, արի եգերամ։ Ելցո, ելցո անգիր, գոշտնիր խոհանոց, այդիր բագասը, ծերկը համպուր է մեղեր։ Ելա, ոտկը համպուր է։ Վարդանուշ, դուն ալ մեկ է մեկ շատ վարիշար, ա, սերկին և ոտկին մեջտեղն ալ գլա։ Երգուկի մեջտեղը, է ինչ կա։ Իշ ու ոչ կա։ Դու բերանը չպարաս։ Անը հոր եմ, ես համը չպցիմ։ Է պնի ես է հիր։ Դերասված, կամ ինձյա կամ իրեն։ Չէ, բաբա, անակ մի սեր, ոչ կեզի տողարն է ոչ ալ մամային։ Վարդանուշ, դու մի խարնը վեզ ժանիք։ Յանի կիտեմ, դժվար է, պես կվար ժվինք առանց մամային։
Ասվասին գամ կտողլա, ասվասին սեր կգրնաս բրներ տուն, եթե ասվաս որոշերեն է ազ զնխ համատ միդարն է, ինկը եստվիլ տողլա, կաշելիք ունի մամա է։ Անանգեն է, ես որոշումը սարի մամա, եթե պոլորը ասանք միդի վարվիկ պատալիս է, ես տալինը սև ամուսինը սկարնեմ, մերդունը գերտամ, եվ վերջ! Ինձի մի մարնար աղջիկաց, այո, եվ վերջ, բարապ տեղ մի աղաշեր, որ սեզի մնանք բարաբի է, մի շեմ 8,600, 4,499 բիտի համրեմ, հետո ուշ կլլա, ոտնվիր պալի սիրդես, օկազյոն էր ազը։ Երանի հավակտիկ երթագալ, բոլորը սալ շատ կող կմնանք, քոն է կխաղաղի դունա։ Լկան բերե տերշվ կսա համրելու, մի խաղաղի դունը, խաղաղություն, մի շեմ այն ադեմ, որ ասնունի մեջը հասմիկ և երվանք կա խաղաղություն շիգա։ Ոչ տենի այն խաղաղություն, ես լսեսի։ Ես լսեսի, ինձ մել սազմիլը։ Չէ, ես է բատալ։ Իրենք կուզեն, որ մերզի աստունեն վրնդել, գլամը կա, կակույրը դե կա, երակներուկ մեզ նույն արունը կվասեք որ կա, մեղա։ Նոր եմ մի ասկսիր սուդերում, ոգուտ չէ գա։ Այո ճանի, չէ որ զղջացի լրացի։ Մարդ ես իշտե, գմորնաս։ Դալին, առակր է մամաս, ոտոքարը պիտի պաղցնես, կուշանաս կոր տբրոց։ Մամա, տբրոցը մինչե ժամը ինգ պաց է, ղաչ-ղաչ կա։ Ամուսիրեմ, դիս մամային թիտեն ինգեր է։ Լակ ոչ, գիտեն շե։ Է, հաբա։ Մար հաբա։ Անձյալ տազորնի մեջ տալանանյուսի։ Գիտեմ։ Անչէ, բացար, մեր տեզակ են են հասկիկ եմ, պես այդ երվան թոս չեն։ Լակ ոս են ուրբի դերտան, ազդուներ դուրս են լելու վիզաշ ունի։ Կդեր են հինք աստխանի 5 stars hotel-ը, գուդեն, գխմեն, գբարգիմ բելեշ, ուրբի դերտան։ Կեզ ինչի խարնվիր, կույրս է, կլխուս վրա դեղ ունի։ Նուրից, կլխուս վրա ընձի դեղ չի գա, մեզ դեղին տակ բարգերին սաղվջան մի դելամ։ Սմպապ, հիմա կլուխիս մեջը խելկությում մի եկա, կաղապարագան, եգուր ես, տուն, վարտարուշը, տալինը, նուրից այն դեմ հեղափոխություն ենենք դաբալենք իրեն, երբանդին և ասմիգին ատխոանոսին բզդիկ բարքոնը գեպան դարգենք, վրանին դգերբենք, պանալին գեգերբենք, արևին դակ տողշորնան, պոշիլան, պտտանան, դեղկարան։ Իթավոր, Եգեր նուրիսային սերկեր են տրայայեն գգախեն։ Դուն գորոր ես իրեն, ես պորի մրամոգսի փորսկնը։ Ես ադի եղեր հասմիկին նչասենյակը սկտանիմ, երկու խոս հասկծնեմ իրեն, իննա չէ ասկտան Ոտոքարը տեղավոքիս, հիմա տբրոց կնա, հետո գնայինք,
Haydi av brisak çıkız. Sirene neden? Bye bye. Yegur. Otokarın şoförü midzeter, okey? Megum otokarın var mı neden? Oriyot haygushin akorim ra altiko mitne. Ye tabrotsi nastaranere mi aydet. Gelahoki sira mama. Hadi gora. Bye okey. Oriyot maydayim pare pare. Sira mama. Ba avusine nurushtak nurushtak mamayin kaşere. Բարի լույս Բարոն Բաթալ Դապատս եւ շապիկս ինչու չեն արդուկված Օ՜ գեներիկ Բարոն հսկայրբան Շապիկդ եւ դապատը չեն արդուկված Ոչ գնեգի թարսուր շատ աղոր քլուխ կարտուկեգոր Դոկ դապատը շապիկը դալ արդուկե ես դեր երեք այդ կունոր վարդիկդ արդուկեսի Ակոր 10 տարի եկի ակտիսիա Արջևը տեղին երևս սրճակույն։ Եվ գողմեն զիպրով կրման ունի մեջը կրան։ Արքեզ արդուկ, կերեմին ունեն կրնակը պիքերմի։ Ակ ինչով զարգիր, ապով աչկիս աշև սև սավ։ Հայսակ կելեկոր։ Ապա, Լույս մուտ։ Այո, գրնակը սկերմի գոլ։ Միայն գրնակը շե ամեն գողմը սկերմի գոլ։ Յալա երվանդ կերեմ։ Վեր, վար։ Արշեր, ելև, արշեր, ելև, նորեն կերեմ, հա, ինչ կասեր կերեմ, ինչով գզարնեք կոր, նորեն մտնսամ աշկիս արշեր, գայսակ պայլակ կելև որ, ինչեր կելև որ, ինչու իմա կահրաբան գդրեսին? Կահրաբան, տեր գանուխը հոգիս, ժամը դասին կգդրեն. Բաթան, ինչ կնաց կոր, բաթան! Բարապան, նորեն ես կսանք աղուշության։ Մի այն լույսը չէ, հիմա թունալ բիգի մարիս։ Ասին չենք նորեն գրնակը կկերվի։ Կպավյան, ներեց եք նայն, դեստեք է ինչ ունի, աբուշեք ինչ եք։ Բաթան լոգիս մի վաղցներ, իսկը, աման, իսկը լաս խորոգիս կամացի դեր, ինչ ունի բիգի կերեմ։ Հոգես իսկը լաս խորոգիս է, Մուտի մեջ են, միայն սև գտեսնեմ գոր, արդյոք միտի հանգարձ կուծ է, մեր տնտ մեր բադահապար կերսա, ոհ եմ ոհ, հազար ոհ, մուտ ամբերի դագ եմ, ուր ես մայրի, ուր է ինձի մեկատ բաբա, այլա չեր գամ իր զլդում, մտն շաղ է իշեր, կերսա. Ասված չն է հոգիր, ասիչ խոսք եմ, ասի հոգ մուտեն է դեմ. Շատ կաշկացն են գոր կեզի, անքունես, պետք է հանքիսն ես անգեի հոգիս։ Ոչ անգեշ է, շե որ հասմիկ և երվան շատ զորավոր կուլուխի սարգին անգե եղան, լուսնակը կնաս, ամբի մեջ մնաս։ Միղո, հազիվ տպակա։ Սատաղին ձայրը, աչկի մասախե դոկտոր բախար գերնազյան եղա, բարգյամ ամրքով դանիկա։ Բժիշկի ինչ պետք է, հը, բարոն ձախս, ինչու բժիշկները աստված են։ Է, անանգեն են, դեր այլ են կովտանին, թողաղոտ է վրան։ Կլուխը բաղ չուրով լված է, աստված պատճեց, ող եղավ։ Նուրի ճապան ծիր այլ է մսա։ Բարգյամը ինձի ծկեցեք, պատար ինձի նա է, հոսոս երևը ինձի նա է, վեր նա է, վեր, վար նա է, ծախ նա է, Աչնայի։ Մաշալլա վարտանուշ կերսեր ես, հա։ Ես Հասմիկն եմ։ Անունը դալ փոխեցիր։ Թողուշ, ես վարտանուշը չեմ, Հասմիկն եմ։ Ես այլ պատալն եմ, ուրախ եմ ժամոտանալուս։ Վարտանուշ, մդիր վրա թաքիր, վարգյամը իջեք դոկտորի միտքեն ստողածստանա։ Գամալ քյրանոս նանիկ վեշանախ, կոնե գազադիկ իզմե։ Գասված չնե, հոգիս, գյրանոց իջկա, գցանցրանաս, Տելևիզիոնա չիգա։ Ամա, գուրանոս տելևիզիոն չիգա։ Չէ։ Ոչ չեմ երտար, յանի հոմենտ մենին ռիադիին գարկատրելը մի շինեսնեմ, չեմ ուզում։ Թող քիրկ կարտա, գզարկանա։ Ամա, ծերակոր սվեսա։ Թուք երմու կտներեց է, բատճարը դուգ է։ Ամանավան, դուգալ է։ Ամանի դամ, մմակի դամ, դկանի դամ, բատարածանի դամ, ալգպավե, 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 սմպատ բիդա,
բիջուշկին։ Օ, մերսի բաբա, արդեն բնավսեցուն է վրաս փոխվելու։ Բախտիդ դկեր է նորիցա, աս տարիք էտ վերջ մինակ բիտը մնաս, էտ պու բախտիդ, մին էր միր կույրս, մենքը։ Լավ է, կոն է Վարդանուշին սենյակը, թելևիզիոնի սենյակի կվերացենք։ Կամել չի, վարձուկ ուդանք։ Եթե ամիսը $200 վարձու բանք, դարեգան գնե, $2,400 լավ է, ես! Վարդանուշ, Վարդանուշ, հիմա ինձի Երվանդին արշեմը դարգես, ուր կինտը պերանը մեկ չինտես, ավելի բիտի կարձսել եմ իրեն։ Համա, Երվան, դունա կերսեր ես մաշանդավ։ Վարդանուշ, ուրախ եմ ձեր այս կաչը կործուտեն են, աստ մագասել։ Կակույն ես, մեր հանցանքը ինչ է, եթե մի քանի տարի ձերքովը հյուր մնալ նսեն է, երտանք։ Այո, չեր տանք։ Ես անի ես էլ չուզեցի, հուսան բատալին այս վիճակը շատ երգար չտևե, թե ոչ բոլորը սալ իր նասը պիտի կաշենք և մենք իրեն ծարայենք։ Անանգեն է երտանք։ Ինչու անանք կսես քույրս, ասված ամուսին ծմպատը բարե, ամեն ինչին գաս։ Ուրեմն չեր տանք։ Չի լիսեցի սմպատը ինչը սամսկի չարած, առալ իր պարը պարձրած ուրձ։ Ուրեմն երտ տանք։ Կապավ է տնալ, երտակ, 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 բարապտագար։ Բում բարապտագարը թուն ես, այո, մործար, անձյալները հղի ես սելով, ելան կեզի պշիշկի բարի, ել բարապ ելան։
ինչ օրյոտ բայգուշը։ Հայ գուշը։ Իծը խմենը մամ։ Չէ ցկած որ Թալինը բադանին կոմ նստի։ Է։ Դբրոց հաստելեն հետո։ Երտուն օրյոտ Թալին։ Դբրոցի 14 օտոքարներուն անինները բայցեցուն։ Եվ ապագիները գդրե։ Ամա։ Է։ Արկեզի, արկեզի նոր փորձանք։ Արդե փորձանքը առաջին չկա։ Օ, փոփ։ Համտերե մամա։ Հետո օրյոտ բայգուշին վրա հարցագրել։ Դիսեն բանան կապերը եւ փորձերը խեղդել։ Բես։ Դժվարավ ազատերեն օրյոտ բայգուշը, բայց նորենալ։ Նորենալ արջեդի ագրաները պշրել է։ Է, հիմա ուր է Թալինը։ Ո՞վ է հետը խոսողը։ Դբրոցի դնորենը, պարոն Թեմբելյանը։ Ոստիկանները բանակի օգնությամբ դբրոցը թանգերով բաշարել են։ Բերնել է Թալինս եւ ոստիկանատուն դարել են։ Հիմա Թալինս պանդն է, օրյոտ բայգուշն էլ հիվանդանոց։ Ինձ գուզեմ պետք է երտամ։ Ինչ միտակն եմ եմ։ Իշու կոլու խակին, առակեր է շարջին։ Իշու կոլու խմը, իշու բր բարայի մի դերտամ։ Աղջիկ շարջեմ մտիր վրան պամպն է դե, առակեր է, չեն լի աղջիկին ոստիկանատուն վարդ ճայր է։ Չե կամամ, բարի է ծոծուխս։ Երմա, չես կարծել, որ մենք ալ պետք է մեր դունի երթան։ Այսքան փորձան շատ է քրոջս գլխում։ Ընդհակառակը, Նեգության մեջ է որ քույր քրոջ թիգուն կգանքնի, գմխի տարե, խիղճդ կները առանցին ցկես քույրդ։ Իրավունք ունիս, երբեք չխորեցա։ Հանդարտե քույրս, հանդարտե։ Գիտեմ խրտին եւ դժվար է վիճակը, բայց ես հոսեմ։ Ես ալ հոսեմ։ Մենք հոսենք։ Ես ես կփանամ։ Երվան, այո, ծագեն նայի։ Եթե օրացից կծախեն, չեն գուզերս է։ Կարևորը ծագին հաստինն է։ Այո, այո, գիտեմ, արջի դարբա օրացույցը թեր դու կործածեն, որ նոպնոր է, գիտեմ։ Բատանուշ, արագեր եք իչմա, հիմա չոծուխը լեղապատար մի դելա։ Յալա, յալա, հոգերս կե կասեմ գոտ։ Այլ է մուխտար, հրամնի մուխտար։ Այսի փոնջին բակասեր հիմա, մուխտար ալտիկո։ Հարելիս ձեզ, ինչպես է։ Հրամնի նստիր մուխտար։ Չի նստի ստեյակլա։ Այստեղ են նստեի, ըստի հանդիմին պարև վդամ։ Դվիր։ Եվ սուրջ մի խմեր։ Երկու սուրջ եպողները դունը չեն մուխտար։ Ոչ սմպադը, ոչ ալ բատալը։ Հերլա Երվանդ, մդահոգ եմ դխուր երելի։ Մդահոգ չենք երևիր, մդահոգ ենք։ Վիճակը շատ քաթեն է մուխտար։ Ինչպես ես Երվանդ, Երվանդ, ես այս ընտանիքին բարեկամ եմ։ Ասեք, եթե կռնամ օգնել, պատրաստ եմ։ Մխտար, բատալը գուրցավ, սմպադը քիչ արած բժշկի դարավ։ Գուրցավ, անա կեցածները։ Ոչ, Հասմիկը եւ Երվանդը կրխուն զանգին, երևի հարված են, աչկերուն չիղերը բայտեցան։ Արկեզի, մերսի քույրս, հիմա անցավորը մենք եղը։ Այս տխուր լուրը առանց սուրջի չի շտամ։ Էսի չէ, սրջեպները դունը չեն։ Մխտար, Թալինն ալ պանդր է։ Ինչ։ Դոբրոսի օտոկարները պրշրեր է, եվ օրյոտ հայգուշը հիվանդանոց խրգեր է։ Այս տուրը երկու սուրջ գուզե։ Ամեն ինչս օքեյ է։ Վստահ, ամեն ինչս օքեյ է։ Ա կոսվիր քնալ։ Օ՜, մեխները հոսե եղել։ Ինչպես ես մուխտար։ Լավ, լավ, փարգաս։ Ամեն սուրջ վարդեք միասի։ Սերջեմ չիկա։ Աջի քնայլը վզաղջիկ։ Ինչ տեսակ մայրես դու։ Օքեյ, յալա, բայ բայ։ Վարդանուշը ուր քնած։ Հավ, փամփ։ Ինչ լավոր։ Թալինին փանդեն հանելու քնած։ Չէ, առանց սուրջի չլար։ Երվանդ, քալի այդս խանոց, ես կեփեմ սուրջը։ Այս ինչ փորձանք է։ Իրավունք ունիս, մուխտար, իրավունք ունիս։ Կամարդ այս քանան աներես կլամը քա։ Դեսա, Երվանդի խոսքը չլար։ Ինչս էլ գուզես, Երվանդս աներես է։ Ամա մետունալ։ Ամեն մի խոսքի ստստիկ լամ իշմի լատ։ Մեծ քույրը դեմ, ինչ կա աստոր մեջ, ուվ։ Ես կպանան թուրը, ամեն մար չղայն եղ էր այսոր։ Մի մորնար, որացի չենք ուզեր։ Կիտեմ, կիտեմ։ Ամա,
մեջը սնղջի օքսենը գա։ Անոր կով դարին, ալլայ, իշեր եղեր է, սախ ուսիմ ոսկորը երիկ տեղեն ժատեր է, գողիմ պոլոր միսերը ժզմվեր է, սախ ոտքը տարսեր է, աշտ ոտքին ժգույթ մադին եղունքը մեջ տեղեն ժղկվեր է, ասե անի ալտիկոյով գպագի, հետո ստամոքսին սախ կողմի վերի կողմեն մումբարները վնասվեր են, և զմպատ ինգազանենը բաշպանույի եսելով սերկե պասերը ասան, զիվտին կսվերը տեպը, տեպին դագի մազերեն պունշ մի էլ էլ էլ, և ամենե կարևորը սիր դներ էլ, վես ամիս պետք է հանքիստներ, պամ մաշն է, ոտկերի երկարե բարգի հանքիստ պուջան, ոտ ոտկի վրա չի գրնարդուն է։ Պաղտի տկեր են հասմիկ, պատալին աչկը ինչ չղամ։ Դոքտորը երկու աչկերը լավը կնեց, ըսհավոր, կլխում եդվեն սորավոր հարված դերերը ըսամ։ Հավեց արդիկին, արդունք։ Արդունք։ Արդունք, արդունք իմ չսեր։ Արդունք, հայերենով նատիժը, արդունք, պետք է մեկ դարի կուլուխս պապուկ մադերով որագան երեկ անգամ մասաժ էլա, և որագան երեկ անգամ բախշուրով լվասվի, հետո սեշվարը լավ որ բախշարնեմ, եթե արդունք չի դա, կուլուխս պետք է Իսկանդար ենեմ։ Իսկանդար, Իսկանդարով է։ Սկայներ եմ պրոստտի կնություն պետք է լա։ Պրոստտի կնությունը ուր տորինո։ Ոչ, պրոստը չէ, պրոստատ։ Հավդեցար դիգին, հավդեցար, հրամե։ Մերսի, նոր նախաճաշրի։ Վարդանուշ, Վարդանուշ, ուր է Վարդանուշը։ Վարդանուշը հոս չէ։ Ուր է։ Դալինին, պատ տարել են, ազանելու խնակ։ Եյ, տորնինը պատ է։ Եյ, աղջինը պատ է։ Kale batal! Yalla kale batal! Kale batal! Sen kız bana! Nurit! Klatin üstbek! Nurit! Şiman çatal üstbek! Aman aman! Aman! Kale! Yer bu kadar tegendik tıstazek! Kale batal! Kır topal bücek gülatın derste! Nurisa körü yesim! Topalı yesim! Bartanuşça iman karkatri! Oh, bom! Asmazim! Ես ինչ վերեմ աստուզո, ինչ, ինչ! Աստուզո պամը չես կրնարել էլ, ինձի և սմպադին ըրազ է սսելով հիմա գիպաժիվի սկուր, օխյա։ Սուրջը վարաստ է։ Հալին, հիմա հանետը պանետ եմ հոստուր, չեմ ուզեր ինձի է։ Հոստուրը սիմ, ինչ Հիմա կրբանը կներագաչը ել չի դարգոր։ Սուկ ետո խաղա չոնդղը է։ Հա, տեր շպացուր, պատալիգս կնաս դոքտորին, հեյիչ ասա դոքտորը։ Հասմիկի էլ բանգը խուզարգին, աչ կերը սիմ գուրծուզին, տնգը տնգը տնգ, Վարդանուշը ստավինը, դեսներեն զիս զրկեցին, տնգը տնգը տնգ, ճակակա Անգոտ մարդիկ բատ ճարյեմա, կանտեցին իմ ավական, տնգը տնգը տնգ, առաջ չունիմ իմ երեսիր, չեմ տեսներիմ սիրելիր, տնգը տնգը տնգ, տոպալ սմպատ մի այն տունգաս, ասված կեզ չնե բագաս, տոպալ սմպատ մի այն տունգաս, Սմպատ մի այն տունգաս, աստված կեզ ճան է Երբանք մերա, կարձես ովակ պացոք շաբիգի մեկենայի քով բարգերեմ, մեկ ամիսին գորը այս է
բախշիները։ Հա, իրավունք ունիս։ Աստվածնայ ար պատանին աչկերը բացվին, սա սմպատնալ առողջանար, մերանք, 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 մերանք։ Մի ձեղ է սադունին նեսը շոջուղ կա անժաշատ։ Հիսուս Քրիստոս, բախս ինչ էր։ Այ, անտեսար, աչկի դար չեմ նայեն, քիտիս կողերցիր։ Սորի, սորի նուրից, մործավոր դեստային դադին ես։ Աչու։ Բարի լուս քույրս, եգուր նստիր։ Բարի լուս մնաց աստունի մեջ, բարոս սմպատը հանքիս բագիս էլով, մեջտային դագի ես հարպուխ եղա, մարմինիս բոլոր ոսկորները գծավին։ Նուրից, խերքիտ կբարգի աս պատալին մեկ են գուրնալը, ես կգասկածին, որ նորեն մեր կնխող խաղամը կխաղագոր։ Ինչ գիտնամ, բավական փորձեցի Վարդանուշեն հասկնալ, չեղավ, Երանի խաղը լարգս է, ու գուլա, նույն աստալինը սիտս գդոր բդոր գնեն երկուկնան։ Գիչմը ծած խոսեցեք, այսօր միրանի է, սկեցեք բարգինց։ Սուրջգայնձի։ Երվանդը գեպե գոր, հիմա գուկա, բատալին վիճակ ինչպես է։ Պոպոխություն չի գա, այս գիշեր, ոչ եկի կնացավ, ոչ արձկեց կնանամ, ժամանկամը գարտնա, կինեստի, տվեքի վես գուլա, երկը կնանա, կաչիղ չի մնաց վրաս, ոչ կնամոր կո ապերի երտան, ոչ մենիքի, ոչ պետիքի, ոչ պիլինք, ոչ մասաժ, սա վիճակը ստարի ամամ, չլարը, Ռամե, Շակարդրի, այո, այո, մերսի կերան, Անուշիլը, բարի լույս սմպատ, ես Երվանդ եմ, սմպատ ուր է, գարոցա իր է, գովը պիտի նստիր, նստիր, նստիր պատար, նստիր սմպատ, նստիր, սմպատ ուր ես, գարոցա կեզի, հիմա գուկա պապանոքիս, հիմա գուկա, ընզի սուրժգա, այո, գա, բայց կամաց, պերանը չայվես, հա, Ամոտ կեզի կերել, կաչես տեսնել միջակը, ամոտ չէ կեզի պարապ ապսեյով պատալը ծաղրելը, հետո մեր կո հասակըտ կծաղրենք կորմը, հիմ մավադիր պատալի սուրջը պեր, առակ, լան գլիկ երվանք, դում մնասիր ընսի ծաղրելիկ, ես կու մայի իրտնեսնեմ նկրեմ ինչ պիտի ես Զարվոր աշկս մտպասվի, դես ինչ մի տլաս։ Կատակ միներ արին, մի երգարեք։ Ես ալկու հետըտ կատակ պիտնեմ, դու նամուսին ես գյուրծուցի, ես ալկեզի մի տխործնեմ։ Չի պաղեր մեր կիրգը նստերեք, գուդեք կխամեք կբարգի, եթ հել կծաղրես, կերար, կերար, էտ վոլ կեզի, դեզուկ։ Հիմա տալինը արտնան է, կուտասըտ կուտա, արտեն կադեք եսի։ Կաշկը դրեցեք, կպավի։ Սմպատ, սմպատ, ալա եգուր շպանալու ժամերնիս հասավ եգուր, հետը տավլին պեր։ Տավլին, տավլին չպես միտը խաղաս, ինչուղը դեսնես։ Տավլին ոչ, տավլին ոչ, խաղալու ամարշե, հիմանոր երկի եղանակ գեհորին եմ գոր։ Ամա հայերեն է, հա, գեհորին եմ գոր, տավլի են տմպուգի դեղ մտ կորսասեմ, դրբակեիվ է, տպրմպա, բա, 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 ով բացանին գնեղացն է որը, ով, սմպատ, հա, երևադայի աս խիարական վարժարան կասող երվանտը ընզի գզաղրեք որ, թումրան, ես խանոց կորձ ունիմ, Երացիկ ասեղեն, ել զադարկնա, ելիր, շարջին, շարջին դե! Լավ, բարդում ես խոսիր! Բաճան, բաճան, իմ արմին, բաճան, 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 ինը, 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 բաճան, բաճան, ինը, ամեն ին, ինը, բաճան, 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 این آموزه این که یه آهنار آهنار آتیک دا دیگر نیست داری. هلو هلو نویس این اجیمین نیست ما.
հայեր են։ Հա, քինենիկ, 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 քինենիկ։ Միտածրեցինենք ձեր այդ համարի լեզուն։ Բատալոկիս։ Ես էլ տալինը շուտա պիտի նշեմ։ iPhone 6-ը չհամնի գոտ, iPhone 7-ը պիտի քննեմ։ Okay. Ես չփոստի չեմ։ Վաղը մի հիզղճակ։ 10 տարեկան ծուխի 1500 դոլար նոթ։ iPhone պիտի քնես։ Օտոմն անկնես եկիրեն։ Օտոմ քալ դարի։ Բայց խելոք գնան է։ Գնացիկս գնակնե աֆյոնը գնակնե։ Ես կվճարեմ դադայեն նվեր։ Նա իր խավալա մատեր գանտոն։ Նա իր խավալա մատեր գանտոն։ Յա դեսայմա ինչու քեզ շատ դսի եմ։ Յա ին գնի գլայեն հերդ կամոստանա։ Եվա գայե ատ ասանսը, ատ աս դիջան։ Ամոտունի, տունի դեմիա։ Եվա նա։ Ինչ գնալե տալինս պետք է արտնա ան։ Բադալին, ծինեն ալդնիկ, ուղը, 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 արկեզի, մեր ծնտած տարսկս ալ համարնալում, ես պետք է լավորատուար երտամ, կնություն ներուս արդին կպերեմ, ով, ով, մեր նեի ավազադեի, ինչոն է կսես կույրս, ասված երգար գյան տակեզի, կեզի ինչը, նաշանից մի ավրեր, ծգե, Նուրիսա, եթե անպայման մերնիլ գուզես գոր, լաբորատուա կասած ադեղը ճամպուտ վրա տակաղ զախող գա, օկազիոն էրեր է, մդիր մեկ անգամ է շապը դալ տողարմեր։ Մատան, Մատան, ավա, ինչ նույն անեմ։ Մատան, Մատան, մեր, ինգու, երեք, իմերին, Մատան, Մատան, գամ քենդի, գամ քենդի։ Անանեսա, բայց զնխ կյանք են, անանեսա։ Քենդի տանալցի երկու գտան։ Ավա, դերդը խոսի գոր ոչ չէ։ Մատան, ես պետք է մխտարին կով երտամ Թալինին անունը, աստնատուկտի մեզ սխալ կրերեն։ Թալինը Թալին եղեր է, չէ մուշանար, շուտով ուղամցում կեզի, լավ նայր, Մատան, լավ նայր։ Ինչպես նայիմ, քերեմ։ Ասմի գնա այդտեսի, չմ ասմի։ Ամեն այս սիրո, ինձ համար պատալին հոգտարիլը մեծ հաջիկ է։ Երվանք, գերագուրի չսկսար ձերկերը լավ մը ոտարե, ասկսար։ Երիր, երիր պատալին, երիր սեմ, երիր, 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 ոս, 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 Նա բացան նայր մեկ բայբայի հետ մեկ երկենք միասին ինչ ռանիկ ասամանան ենիք պես։ Ասկավուզության վարը։ Այո, այո։ Վոտին ու գիտես աս եսպա, ծանձ եսպա դերետուր։ Վոտին ու գիտես աս եսպա։ Իդո եմ իշեց, ասկավուզության վարը հիկ տարի է դեմ դարիրինց։ Ես մի մարած, ես մի մար I love you. I love you more, man. I love you too. I love you too. Bye bye. Miusha. Bye bye, Miusha. Miusha. Bye bye. Bye, Lisa, Lusik, Papa. Abo, sinere, mbatchuli, Italian. Ama. Vartanush, insu seva keres. Ama, iskit sar, iskisar desne. Yerani, yerani desne. Չէ, բայց չէ որ դեսողության սկայլարանքը սկորսն սուսի, անոր դեղը վեսերոր սկայլարանք եղավ, այսինքն գերեուագայեմ և գեկուշագեմ։ Պատար, ես ինչ կույն հակեր եմ, երեպագայի և կուշագ է դեսնենք։ Դու կով եք դիգին։ Հասմիկը։ Հասմիկ, հասմիկ, քեզի առանց հագուստի գերեուագայեմ։ Մորդի գույն հակեր ես։ Բայսիլիկ պատալ, կալի աղջիկս կալի։ Բայսիլիկ պապա։ Բայոքիս, տալինի ավրիկ նայր մամայիտ ուշատրությունները ժամպանսեր կշիսկես
Շոպինգի գմտնե հետո, հա։ Տաքսի շոֆերներ ունե դա մի գրվիր, տուն քեզի լավն է գլա, օտիս։ Սիրո բաբա, մի վախնար բաբա, չատալը հետս է։ Ավո սիրե, մի կնար սիրելիս, մի նայիր, մի դանչիր զիսատ բեր, աշխարում սիրեսի մի անկեր, սիրեսի բաշտեսի կրի բեզ։ Սկել անցերքս ույուս երվան։ Մի վախնար, պատար, ես եմ ասմիկը։ Էհ, անանգերը ետ բրնը սերքս։ Բաս սերքս, հա, սերքս ուրիշտեղ շինել ես հապ։ Կուլուխիս չի տպնաս, խատար ես դու։ Պատար, գիտես որագարը բոլոր հրածներում, ես թերքեզի կսիրեմ։ Ըվ։ Խոսկին պացը, Երվանդեն ծանցրացա։ Բոմբա տիր բայտես ու։ Ապս վրեցի բոմբան։ Հասպիկ, ինչ կել լակոր, հասպիկ, էլ կել լակոր։ Բղդրիշ պարազիտ։ Են չեմ որ պժիշկեսա, որ կլուխը մասաժ պետք էլ լա, մորձար, հետո դուն չու դուր սելար խոանոց են։ Սխտորը վերջացեր են, պետք է իշտեմ պերել, չեմ ուշանար։ Ուշասիր, ուշասիր, մենք լավ ենք ուս։ Կելա, սխտորը ար, չվջարես, սմպադին հաշվուն տող կրե։ Ա, եթե սմպադին հաշվուն է, ուրեմն ինձյան երկու սիգար գավն է, Մեկ սերկով սերկս բրները իր, մյուս սերկով կլուխս կշեղը իր, նա իր իշտը, ոտկերը դալ աշխասում։ Կամըչնամ։ Մաշալլա, հայտնի է, գարմրսար։ Գարմրսար, ինչ կիտես, դեսար։ Ոչ, դա կուտենետ կիսա, չէ որ ասի վեսերորդ ըսկայլ արանք ունեսա։ Կիտես չէ որ ես կախնապահ եմ։ Է, ինչ անի։ Ասկու, մեկ են գուրնանը, շատ խելքիս չի բարգիր գոր։ Ինձ մե հերուգ է բարգիս գոր անգեի։ Չէ, չէ, ես կսկամ։ Ամա, դունալ նոր ըսկայլ արանք ունեսար։ Նո, նո, գիները կսկամ։ Գիները ինչ? Կսկամ։ Գսկանրըմ սանի բան, գսկանրըմ կալբիմ դան։ Ամա, ապա ու, սորի, սորի ասմիկ ասերկը դյուրկեր են է, վերանս չորնա բատալ, լեզուտ չորնա բատալ, բողոտը չորնա բատալ, իսպես համարսակեցը դյուրկեր են ելա պերանետ, ապա ու, անգրաներ պշրմի գլվես կեկտվիս, ապա ու, հաշիս ասմիկ երկու գալոն ալկոլով պերանս լվա, գարգարար է, գարմիր բիբերտին, ահո, պերանես դուրկեն էլ էամ, ասվազիմ, շան տահարեզիս, հոսմերնիմ պոշիլլամ։ Է, վնաս չունի բատար, մեկը չի գա մինակ ենք։ Լակ ինչ մինակ ենք, սրահիմ մեսը չոր սայրուր դասնի երկու ոգի գա։ Իմա դուրս կել են նիտը սկնեմ, պիերը պեմին վրա տրկերեն երկ էր Ոչ շիկյուր սազ համրեսի։ Նա կպավե ամեն պամրես է, իտ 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 դեսար, իտ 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 Բանտար, բանտար, բիզը սենց կնեսնես թե ոչ, եթե սուտ խոցից, սուտի ձարգեր են գսկան։ Դգդկ, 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 ալլա, դեն գիվըմ եկ, իմ կարծս ետ մեզ չպանալու, հա։ Գարկով է։ Այո, այո, մխտար գարկով է, հիմա Երվան տկան էր սեզի ատիվ գուդա մեկական։ Անջաշան։ Իչու ուր է Երվանտը, տողկա սուրջ է պեմ մխտարին, եվ ինձ է մեկելով ծունե։ Երկու ոգի մեկ են գրն, ալոք ծիլել Երվանտը։ Աման, աման, պես տում պակաս է իր, ինձի գներեք։ Հե, ուր գեր տասկոր, այսօր կուգար կդե ինձի լոք ծնելու բլը բլը լոլոխ են էլու։ Կնա, տաղին ծայրի բենսինի գայարանը, ոտոմատի տող պարձացնել, լվան չորձնեք եզի, արջվին եդեպեն։ Մխտար, գողովի մեջը ինչ կա։ Ինչ գիտցար ձերքս կողով գա, դեսար։ Արիշտ է, ասարը սկսավ։ Դուզի հոդ արի։ Է, ինչ ու դուզո հոդ գունենա։ Դուզեն ինչ կա ասկրած է, ա։ Ճիշտ ես, պատալ,
գողոմ դուս բերի ցեզի մեր բարդեզին քնող չեղավ չավրված նվեր դանի մսի լավերը լավերը մեխտար լավերը դալինը շատ կսիրե դուս այո սխտորը վերջացեների իչափերի եգոր մարգան մեգոր ընդյունից մեգոր աս դուսի գողոմը նեստար խանոց չուդես համրած եմը եւ էջ մեխտարին սուրջը բե արախ այո այո դուսերը խանոց դար դալինը շատ կսիրե դուս բայց առանց գուդի գեսերը այսիս բարոն երվան դուզերը մեկ մեկ բաց ջիմբիտով բոլոր գուդերը հանեմ եք այսիս հետը ինչ եք առանց գուդի դուզ կլլա դու դուզերը ինչ կարսկնա դոր ալա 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 առաքրը հետո տեմ սմպատին եմ մխտարին պիտի լոցնես բայց ես պողտոր չունիմ մատալ նուրիսան երկով են գուդակեսի Սուրբյանին չապուջիշ կուճապիտե Անի չէ ալբաթալ Բաթալ աչկերուտ վիճակը ինչպես եղա դրաս Սկսար քիչ մտեցնելու թե միշտ մտի մեջ ես Խոսքի պասը մխտար ըստ երևույթին հաբը գլերը Դոկտորը ասա որ միայն հրաշքով աշխատ կպասվի սա Ինչ գիտնամ աջ սախ սուրբերուն WhatsApp կերգեմ որ Աստ վաս լսե աղոտներըդ բատալ, սուրպերն ար վածապերըդ հասնի ու բատալ, աստ վաս, արժանի չես տղաս, արժանի չես, բատալ անի չել, նորից չեգավ տեր, եթե ժամպան վլիպր խաղալու մտավ նե գուշանա, լսե սիսած ըդ բարոն բատալ, վլիպր չէ, ատ կլորի կլուխովըդ ֆուտբոլ մտի խաղամ, ես ալկոլար կգնամ, նորից Laboratory after getting chelab. Each who's a spooning. Labe. Chigere sokere. Oh. Sardisar. Tension. Cholesterol. Albumin. Shakar. Nuritz. Tabuletsu maner bulgura nuritzna. Mokhtar. Yes, all my head is gonna go razin. Ches hamut star. Ugdi chapman. Nuritz. Ugdi chapshenese. Tun lare. Uren. Մեկը չկա։ Գերսորվա ջաշ մեկը խորին, հա։ Հա, ճիշտ է, ճիշտ է։ Բաթալ, սիրդ ինչ կուզե ու դե։ Ու դելիք յանի։ Այո, ու դելիք։ Դուք մադի դունիս։ Ա, ունի կովս։ Բերե, յալա կերե, յալա կերե։ Յալա։ Գնե, ա։ Խոշոր ապսեմը սուբերեք։ Օլոր ապեմը հումը։ Խոշոր ապսեմը մանտը վրա մածուն եւ սումախ։ Խոշոր ապսեմը մանտը վրա Սումա եւ մադուն։ Հետո։ Հետո։ Փաչա դոդիգով եւ լեզույո։ Փանդա նենյո ին նունյո։ Կովնալ բուլգուրի պիլավ։ Կովնալ բուլգուրի։ Ազոն կո կովնունի փանտե։ Գերտա չտարիս պիտես իմ սիրտը սանակո քեչիս կարկանես մեյա։ Բա գրետոն։ Գալմի բուլգունի պիլավ։ Հա։ Հետո պանգուզ եմ։ Հերիսը։ Հերիսը։ Եդու շադուն սմպատ սիրտս պանգուս է գոր, բադրաստող շիկա, շադուն սմպատ, ասակ, նայ պան, երգար, պարակ, շելիմոնի պարագուտյամբ մումբար, ապկան պարակ տողը լավոր, սիսերը շատ դժվար մեջը մտնե մումբարին։ Երգար, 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 պարակ, Edo Asonskov, felafili kebab. Felafili kebab ne ya? Gela ya türüne, gelor artık felafili. Sırkı kote kote mi lan gela? Ya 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 Իմա իմ շաշարանես դելիվրի գուզեմ վերջասավ կնաս։ Վարդանուշը երբ տալինը չեգան տե։ Գիսոր գլագոր, այդ չոջուխը ամգիցած գլան։ Միան չոջուխը չէ նուրից։ Ա, եմ մեկը չէ գարձ, ես մտնամ, բլոկնամ, երվանդ, պանիկ պանսե հերոս։ Նուրիսա,
Այսօր տունին զբինի լոքսնը, չենե քույրի գտ հասմիգը, չենե գիրագի էսերով երգուկ նիտ միասին մի լոքսնը։ Հիմա խելացի գինը կան է, թողոցուն է, ես մտնեմ ճաշին առաջքից մի երգնդամ, խետանոց! Հելո, մենք եկան։ Բարի եկակ, ամեն ինչ լավանցավ, կդակ iPhone 7. Դեր շուգա չէի չած, ապա ու պաթալ, ասաղ չգիտ է, ճամպա ելելը բելա է, մեր ծուց։ Այնչու, տալին օգիս ես կեզիր, շիսի խելոք կեսիր։ Ոտ չսիր։ Ամա, շսի մը։ Ոտ։ Իշ ու իշ եղավ որ։ Կամ այդին վրայնը կալեին, մեր մեն արդի մաստիս օրյոր բայղոշի ելա։ Հազիր հերվեն կալինը դեսալ, խերջը բախեն վազելո, ճամպա պինանցներ, ոտոմի եգան զարգավ։ Բիդա է վանտանոց դարին։ Է, տալինին իշ։ Չէ մը բաբա։ Չէ մը բաբա, կասող կացողին ոտ կգախե։ Ոչ բաբա, իրեն կարել չեն կիրել։ Բաբա, իր աղջիկը։ Ուրեն, մեկը չիգա, շատ անոթի եմ, ինչը ճաշը։ Պաթալին ճաշարան են, դելևերի պիտի ինեն։ Բոլոր նաոս են, ժանիկ, բոլոր նաոս են։ Երվանդը բաբայիդ գելոքսն է գոր, ասմիկ է ինդի պիտի լոքսն է, ես մամայիդ պիտի լոքսն եմ, մամատը մխտարին պիտի լոքսն է, տուն տալին, իմ տալին նաքեզ։ Բաբային աղջիկ է, ինչ միտրլա։ Բաբային աղջիկ է, պաթալ, սատ էլևերին թունուզ է, քոն է ժամանակ շային։ Յալլա։ Հայդի։ Չէ, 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 ադի չէ, չէ, պաթալ չէ, մոխրաման է, պաթալ, ինչ կր ես գոր, արնայ, ասի եմ է։ Լակ ոչ, ասիկա միս ձեզ էլիկ տաղտակ է, իմս բզնիկ է, բզնիկ ասան։ Ասե, ասե։ Այո, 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 Յոթը զերո, ութը վասուն շորս, ինը հինք հինք, վեց մեկ մեկ, չորս երգու ութը, վեց չորս ինը մեկ, հիմա նորդող, յոթը։ Ինչպես գիտցաթիվը, գտեսնես պատան։ Ահո, մերանք աս հարսում են իա, դա կորական հայրուրան կամ գուզեմ թիվը, կոս սորված եմ։ Ալո, Աբդո, կիվակ, բատալ, բատալ ամգեքի, լեկ, մին վիմլ մատբախ, ենտե, طيب ليك يلا سجل لي عندك بدي اعمل طلبيه غدا على البيت لعندي ايه ليك بدي تشكيله مشاوي ايه كفته شيش طاووق ولحمه بدي جات ضفادع مع توم وكزبره بدي جات جوانح مع توم وكزبره بدي جات حبره نيه وجات كبه نيه بدي جات بطاطا مقليه وجات فتوش مع دبس الرمان وجيب لك من هيدا الفرن اللي حد منها دزنتين لحم عجين يكونوا حرين ايه شو فاتوره لاندانغلاخ العيلة عمل لك ايه كتير مستعجل لان يعني مثل ما بيقولوا في بهرب بهرب غشغاش كايا عسي هاولتا غشغاشين على بيرينا بهرب بهرب يربان يمر ما يمر جورتسكيس مازر سيشواري مختار ابدا هاجي سيركس كبرنس انزيمينچ بارغاسنياگيس تور گدانيس بارغاسنياگ اور بارغاسنياگ اور ور گبارگيم ها انچارانس راست انچارانس ايري اچ اچ تايدي تا تا شيدار شيدار تديم گيراگي اورو اندانيو كلوكتالو ماخام يش چاسگتا هيك باديان اسكس كوزم سي چيچگيتين نوريس تو ميدي چلوكناس Համ հոդը չի մնացած տունին, երեք ժամ է արդում կնեմ բեր։ Մերա, մերա, ասորանոր լաստանել են, մերա հոգնեցա, ծանցրացա։ Հասմիկ մոգոր, եկոր մազերին սանդրե։ Ահո, մեզ է պսիկ աշխացնեն։ Հասմիկ շլբախսա եկոր լոգցուր, հիմա բան կարնեմ, բլատը բաղ է։ Ալչապը կանցիկոր։ Երբանդ, Եգուր կուլմաները սակցուր, հետըդան եղում կտրերի կպեր։ Դաշանագիմ աշխապտած մերան, մերան։ Ճաշ ավսպրեցի։ Այո, այո, բատալ ավսպրեց։ Մամա, հասմիկ մոգուրը մազս կաշեց։ Լերե աղջիկ, սնախոս կեզի։ Չոտուխ է սնախոս մի հսեր։ Երբան, Եգուր, այս բզնիկ զագով վարդիկը փոխ է, մենք զագովը գուզեր։ Հապա, ու կլուխը ստարձավ։ Մեր այլ կլուխը ստարձուցիք։
Անի անոթները դնուրից, իբարկուլուղս թարալուս գուսամ։ Հասպիկ, հիմա սենյակ կեգուր։ Բես թում բագասեիտ, եգա, ինչ կան օրեն։ Ոխ, դե մտա ինչ, լավ եգը լոտ մանա։ Անուշը լապանի գծմպատ, անուշը լավ։ Ինչ եմ ըղթար, գայնանայիս է մատակ կենես գոր։ Այդ չենեք, մատակ ինչ մենք խոսին գոր։ Սեքը ես կենես կին։ Չէ, չէ, ատոլ չէ մատար, բատար նաված կմար։ Ոս, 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 բազգատորի միտիս ճայցի։ Եգեգեսի, ուղթր ասեմ, ուղթր ասեմ, որ հասմիկ եմ երվան տաստուն են երտանն եմ մոմ բիլի վարեմ, այսօր հիմա պետք է մոմը վարեմ, չեն է ուղթը գավրվի, երկու կան հան։ Աման չէ, կնահոգիս, կնահոգիս, միշանակ, ճաշկալի կե Եգեղեսիները չեն աշխատիր։ Տարին ուր է։ Եավրիգս, կարատեի տասը վերակննելի պերեր է, վերակախն է գոր։ Հույյա, հույյա, հա, հում։ Մղթար, սուրջ կխմես։ Այո։ Ես այլ։ Ինձ մնան է, բատալը բետք է բաշնակետ պժիշկի մի հետա։ Կորձողութեն ենք վախնագոր։ Վախնալի ինչ խերը, ես անցար շապատագրաս կաշել դիմի։ Ադիշտ է վտանկավոր է մղթար։ Շուր։ Վստաղ երկու պանիկն են նադակտ ու վրայ են։ Չէ մաման, բաբան հասմիկին է վիերվանդին մակրել դպա� Այո, ձանր հուրեր էին։ Այդ չի ալ, թալինը որքան գախանգայված է տբրոց են։ Չորս տարի, վեց ամիսալ պանդարգություն։ Ինչ, պանդարգություն, իշալարում երի պանդը։ Կադակ կնեմ գոր մանդը։ Կար շապատ ետ կվերատարգա տբրոց, Պիտի կախակայվի կաս եգրենը սարը։ Մաշալլամա։ Մենք եգա, մենք եգա, մենք եգա։ Ամա, սպատ, թե վնկանգվերը եմ չես կաղան։ Այո, բատանիկ նվարդիմ, իրան աչկերը պացվեն ծարը։ Իրան, այո, ապոսիրե։ Կրգի Ելը բատմեմ, ելը բատմեմ, հիմա բատմեմ նե բիչի ավադա։ Բատմե ոգիս հատը։ Բատմե է։ Ուրեմն աստաղի զայրի եգեղեսին մտամ։ Մտնասն է աշին մարշարբելին արսանըգա։ Զունգի եգա, արծունքով մշուշաբատված մղծավաղջելի Մարհաբա մարշար բելսի, ահլեն ասա, շուբեք ասա,
Երբ ցայնը լսեցի, թողասի։ Բոլոր մարմինը սարսուր անցավ։ Սմբատը արագ մը սարսուրը պիֆ-պաֆեց։ Որտեղ էդ ու քովը պիֆ-պաֆքար։ Սկայլարան։ Սարնագե հոգի, սարնագե։ Լանագամ շարբելսի, նայիր սահալիսսի, իմ աչկերս պացսի, սմբատին ալ թևը կագես։ Մար շարբելը, հայերեն դու հասկանամ։ Ոչ, քովը Սուրբ Հովաննեսին արձանը։ Անիգա թարգմանեսի։ Սուրբ Հովաննեսը որտեղ են հայերեն արաբերեն գիտե։ Ոլայ մարդը բլբլի մեզ հայերեն արաբերեն գիտե։ Սուդեմն է էսելան։ Ժամանակին Սուրբ Հովաննեսը երբյալ թարգմանիշ է երբ։ Թարգմանշած դոնը շիգա, ինքն է իշտը։ Մի երկար ենք, հետո։ Ասկիս մը կարևորություն չի դպավիմ, մարդու դեղ շիտ տրամ, տա բուքրա ասը։ Հիմա դիժաշեմ գորսը, աներեսությունըրի, յուսսությունըրի, սրդաջիմջիկ ծայնով աղաշում եմ, թալինի ին խատիրին համար է եսի։ Վալ այմ արդը ժաշը գես սկես։ Հովաննեսին նայեցամ, անան խայիշար բել մշի ալմանը։ Հանակաս հանքիսադես ես մեր դերասան ես մշիտրան։ Հովաննես անանգսավ նեմ է շիախը իշարբել է, շարբել ինսին այսավ, կրմել ժան հահրսավ, Սուրբ Հովաննեսին խատրին համար, ոտկի ելսավ, պաս աչկերը տսավ, սմպատին ալ կագվիր ու կալի եսավ, և կասեք ասլուրը դարազեսեք ըսավ, Եվ կսել? Համար, համար, բատար, հրաշպից էի, դրաս հրաշպից էի, ես կեզի չսե ասված նսե աղոտները, լսեց, աչկտ նուս բատար, բավրուկ, բավրուկ դրաս բավրուկ, բարկաստծո հազար բարկ, այո, բարկաստծո հազար բարկ, ես էտ ամ շապան Երորդ հրաշկը որ մեկներ։ Երբանդի եմ հաստմիին այս տունեն դվլանին է։ Ասի խայի շարմել, I love you, համիվան։ Սեսմե լավ չլա, շատ խավաժա Սուրբ եմ ար շարմելը։ Եվ ալա, ամեն երտանուս կշվարի իչ պիտի հրամցներ Հետո էալ ուդեին։ Ուդեին, ուդեին։ Գերացըն պատալ։ Գերացըն պաշապ ես աս։ Գերացըն ոգիս։ Գերացըն պատալ, պատալ։ Ձեր բոլորին գերացըն։ Ոլա շամպանյան աժան մաժանան մահամով է, աչյալ, նուրիսա բորձը կահարսնել ու կեզի։ Լաբորատուար եմ վերատարձիտ, հանդիմետար ծական կախողիս դեմ ձեր չապը դարան։ Իշուս անգիր նորեն կուրկիսի, ա, մի զանգեր սախուլուխիս, նորեն սեմ սամաչկի սարջը, կես հայնան ասկլ խուսկարգավատ, կիս հարջև,